Եկեք դիետան։ Իրական լուծում, թե պարզապես կարճատև մինուսներ, որի ընթացքում էլ դու աննկատ քայքայում ես քո առողջությունը։ Կետոն համարվում է ցածր ածխաջրերով, բարձր ճարպերով և միջին սպիտակուցներով սննդակարգ։ Այս սննդակարգը երկարատև կիրառելու ժամանակ դուք կարող եք ունենալ լուրջ առողջական խնդիրներ, ինչպիսիք են՝ կարևոր սննդանյութերի անբավարարություն, մարսողական խնդիրներ, միզային քարերի վտանգ, սրտային ռիսկերի խնդիր և օրգանիզմի ջրազրկում։ Միշտ հիշեք, ճարպի կորուստ դուք կարող եք օրգանիզմում ապահովել, եթե դուք ապահովում եք օրգանիզմի ամենաօգտակար և կարևոր սննդանյութերը, ինչպիսին են օգտակար ճարպեր, սպիտակուցներ, ջուր, քուն, ֆիզիկական ակտիվություն և բարդ ածխաջրեր։ Եվ այս ամենը պետք է լինի երկարատև պրոցեսում, մի խոսքով՝ բալանսավորված առողջ ապրելակերպ։ Իմ գիտելիքները և փորձը ձեզ կօգնի, որպեսզի դուք կարողանաք այս ամենը դարձնել գրագետ սովորույթներ։ Պարզապես մեկնաբանությունների բաժնում գրի կետո բառը և անցիր անվճար կոնսուլտացիա։